Ես քաղաքականություն մտա, որտեւ այլեւս ընդունելի չէ ապրել երկրում, որի ապագան որոշվում է թշնամի երկրների կամքով, արտաքին շահերով եւ անձնական շահը հետապնդող մարդկանց կարճատես պատկերացումներով։ Մենք ապրում ենք մի աշխարհում, որտեղ գլոբալիզմի անվան տակ ժողովրդին կտրում են իրենց ինքնությունից, աքսիոմ են դարձնում անարմատ աշխարհաքաղաքական մտածողությունը եւ ազգերին փորձում են հարմարեցնել իրենց շահը սպասարկող հաշվարկներին։ Բայց մենք հայերս փոքր թիվ լինելով գոյատևում ենք միայն մեկ բանով՝ մեր ազգային ինքնությամբ, մեր լեզվով, մեր հավատով, մեր վստահությամբ, որ աշխարհում գոյություն չունի ավելի մեծ արժեք, քան սեփական պետությունն ու սեփական հայրենիքն է։ Գլոբալիստական մոդելները մեզ չեն պաշտպանում։ Մեզ պաշտպանում են ազգային միասնությունը, ազգային շահի գերակայությունը, ազգային դիմադրողունակ քաղաքականությունը։ Այս պատճառով էլ հայկական ճանապարհը ազգային է։ Սա գաղափարախոսական ընտրություն չէ միայն, սա գոյության եւ անվտանգության պահանջ է։ Ինչու աջ կենտրոնամետ։ Մենք վստահ ենք, որ ազատ շուկան, ձեռնարկատիրության զարգացումը, մասնավոր նախաձեռնությունը եւ մրցակցային տնտեսությունն են ստեղծում երկրի հզորությունը, բայց միևնույն ժամանակ հավատում ենք, որ պետությունը չի կարող թողնել հասարակության ամենաթույլ շերտերին ճակատագրի հույսին։ Հենց սա է աջ կենտրոնամետ մտածողության հիմքը։ Ազատություն տնտեսությունում, արդարություն սոցիալական ոլորտներում։ Պետությունը պիտի պաշտպանի մանկավարժին, բուժաշխատողին, զինվորին, մեծ ընտանիք ունեցողին, կենսաթոշակառուին, բայց պետությունը չպիտի խեղդի տնտեսական նախաձեռնողներին, չպիտի մեքենայացնի հարկային մեխանիզմները, չպիտի վախեցնի բիզնեսին։ Հավասարակշռությունը մեր ուղին է։ Ցավոք, այսօր մեր երկիրը կանգնած է բարդագույն իրավիճակում։ Հասարակությունը պառակտված է, պետական ինստիտուտները թուլացած, անվտանգությունը անորոշ, պետության կառավարման որակը անկումային։ Մեր հասարակության մեջ կորել է այն հիմնական զգացողությունը, որը մեզ պահել է դարեր՝ վստահությունը։ Վստահությունը պետության, իշխանության, ապագայի նկատմամբ։ Մենք եկել ենք այս դատարկությունը լրացնելու նոր ձևաչափով, նոր մշակույթով, նոր էներգիայով։ Մի մշակույթ, որտեղ ազնվությունը պարտադիր է, սուտը անընդունելի։ Մի մշակույթ, որտեղ պետության կառավարումը ստանձնած մարդկանց խոստումների կատարումը անքննարկելի է։ Մի մշակույթ, որտեղ առաջնորդը անձնականը ստորադասում է պետականից։ Մի մշակույթ, որտեղ իշխանությունը գործում է ի նպաստ ժողովրդի, այլ ոչ թե անընդհատ իրենցից առաջ եղած բարքերը հիշեցնելով մի մասին զոմբիացնում է, մյուս մասին կամ բանտարկում է, կամ հեռացնում է բոլոր պրոցեսներից։ Հայկական ճանապարհը կուսակցություն չէ միայն, սա մի ամբողջ գաղափարական հոսք է, հանրային շարժում, պետական վերաբերմունքի նոր ձև, բայց այդ ամենը հնարավոր է միայն, եթե մենք բոլորս վերցնենք պատասխանատվությունը մեր վրա։ Յուրաքանչյուրիս անելիքը հստակ է՝ միավորվել գաղափարի շուրջ, ոչ թե անձանց։ Կազմակերպվել համայնքներում, ստեղծել տեղական խմբեր, կառուցել գաղափարական բջիջներ, դառնալ նախաձեռնող, ոչ թե դիտորդ։ Յուրաքանչյուր աջակից մի փոքր առաջնորդ է իր շրջապատում։ Տարածել ճշմարտությունը և պայքարել ապատեղեկատվության դեմ։ Մասնակցել կուսակցական կառույցների ստեղծմանը և բովանդակության մշակմանը։ Մենք կառուցում ենք ոչ թե հերթական կուսակցությունը, այլ նոր որակի կառավարման մոդել։ Հարգելի հայրենակիցներ, այսօր խոսելով այն ճանապարհի մասին, որով պատրաստվում ենք առաջնորդել պետությունը, պարտադիր է կանգ առնել մեր առջև ծառացած իրական խնդիրների վրա։ Խնդիրներ, որոնք տարիներ շարունակ կամ անտեսվել են, կամ թաքցվել, կամ սխալ են ներկայացվել հասարակությանը։ Հայկական ճանապարհի փիլիսոփայությունը այն է, որ մենք նայում ենք իրական աչքերով, առանց ինքնախաբեության, առանց պարտադրանքի, առանց վախի։ Եվ այդ իրականության մեջ կան ոլորտներ, որտեղ վճռական փոփոխությունները այլևս հետաձգել պարզապես հնարավոր չէ։ Արտաքին անվտանգություն։ Հայաստանի ամենամեծ խոցելիությունը այս մեր անվտանգության համակարգն է։ Անվտանգության առաջին բաղադրիչը, իմ կարծիքով, մեր բանակն է, որտեղ մենք տեսնում ենք՝ անձնակազմի թվաքանակը բավարար չէ։ Սպառազինությունը որակական ու քանակական առումով չի համապատասխանում մեր մարտահրավերներին։ Սպաների ու զինվորների մի զգալի մասը չի հավատում սեփական ուժերին և վաղօրոք համոզված է, որ հաջորդ պատերազմը պարտվելու ենք։ Բանակի ներսում տարածված են հեռախոսային խաղամոլությունը և թմրամոլությունը։ Մեր լուծումները. մենք առաջարկում ենք հիմնարար և արմատական քայլեր։ Երկրի բնակչության 50%-ից ավելին տեղերում կազմակերպվող կարճաժամկետ, բայց պարբերաբար կրկնվող դասընթացների միջոցով պատրաստել ռազմական մասնագիտությունների, այլ ոչ թե մարդկանց կտրել տնից և ընտանիքից ու տանել անօգուտ մեկամսյա ռազմական հավաքների։ Ստեղծել արտաբյուջետային ռազմարդյունաբերական ֆոնդ, որը կլցվի մեր քաղաքացիների կողմից և Սփյուռքի նվիրատվություններով, և սկսել մեծաքանակ հայկական զենքի արտադրություն, ֆինանսավորում և գնում տեղում։ Բանակում ստեղծել գաղափարաքարոզչական կենտրոն, Եւ ներառել հատուկ մասնագիտական պատրաստություն անցած մարդկանց, որի նպատակն է ձևավորել հաղթողի հոգեբանություն եւ քարոզել հայրենասիրական գաղափարներ։ Հաղթանակը սկսվում է գլխում։ Կենտրոնացված հսկողություն եւ զրոյական հանդուրժողականություն բանակում թմրանյութ օգտագործողների նկատմամբ։ Ամենամսյա ստուգումներ եւ թմրանյութեր վաճառողների նկատմամբ օրենքով նախատեսել ընդཐུպ մինչեւ ցմահ բանտարկություն։ Պայմանագրային պարտավորություն զինծառայողների համար՝ ծառայության ընթացքում հրաժարվել բոլոր ազարտային խաղերից, խախտման դեպքում սահմանել ծանր ֆինանսական տուժեր։ Հատուկ ուշադրություն դարձնել հողի տակ կառուցվող մոդուլային զորամասերի ստեղծմանը, քանի որ մեր երկրի փոքր տարածքը եւ հնարավոր հանկարծակի հարվածները վտանգավոր են դարձնում զորքի տեղակայումը արտաքին շինություններում։ Անվտանգության երկրորդ բաղադրիչը դա իրական դաշնակիցներն են։ Այո, մենք այսօր գրեթե չունենք հստակ վստահելի դաշնակիցներ։ Նույնիսկ նրանք, ովքեր ունենք, հաճախ զոհաբերում են մեզ սեփական շահից ելնելով։ Մենք առաջարկում ենք իրական գործընկերություն այն երկրների հետ, որոնք ունեն հակասություններ Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ, գիտակցված հարաբերություններ մեծ ուժային կենտրոնների հետ, առանց պատրանքների։ Անվտանգության մյուս բաղադրիչը հասարակության միասնականությունն է։ Անվտանգության ամենախորը ճեղքվածքը ոչ թե սահմանին է, այլ հասարակության ներսում։ Պառակտված հասարակությունը երբեք չի կարող դիմակայել արտաքին սպառնալիքներին։ Եվ եթե իշխանությունը կամ ցանկացած ընդդիմադիր իրեն իրականում համարում է երկրի տերը, ապա իր առաջնային խնդիրը պիտի լինի հասարակության միավորումը, բայց այնուամենայնիվ հասարակությունը միասնական դարձնելու մեջ ամենակարևոր դերը ունի իշխանությունը, քանի որ երբ հանդես ես գալի ուժի դիրքերից եւ ձեռք ես մեկնում, դա հասարակության անդամների կողմից ավելի ընկալելի եւ հեշտ ընդունելի է լինում։ Անվտանգության լուրջ խնդիր է նաև մեր դեմոգրաֆիկ ցուցանիշները։ Անցյալ տարի մեր երկրում ծնվել է մոտ 33 հազար մարդ, իսկ մահացել է մոտ 25 հազար մարդ։ Դրական բալանսը կազմել է ընդամենը 8 հազար մարդ։ Նշեմ, որ Հայաստանում նախկինում եղել են տարիներ, որ ծնվել են 80 հազարից ավելի երեխաներ։ Այդ ցուցանիշները վերականգնելու համար ես առաջարկում եմ առաջինից երրորդ երեխայի ծնվելու դեպքում կնոջ եկամտահարկը իջեցնել երկուական տոկոսով, իսկ չորրորդ երեխայի ծնվելուց կնոջ եկամտահարկը զրոյացնել։ Հաջորդ ոլորտը, որից շատ հակիրճ ուզում եմ խոսել, դա տնտեսությունն է։ Մեր տնտեսության վիճակը մակերեսային ցուցանիշներով հաճախ ներկայացվում է լավ, բայց խորքային իրականությունը բոլորովին ուրիշ է։ Հայաստանում 1 միլիոն 900 հազար աշխատունակ մարդկանցից միայն 41,5%-ն է աշխատում։ Դա պետական տրված տվյալներ են։ Միջին աշխատավարձը մոտ 780 ամերիկյան դոլարի է, ըստ կառավարության ներկայացրած թվերի։ Մինչդեռ, օրինակ, ԱՄՆ-ում այդ թիվը մոտ 5000 դոլար է, Գերմանիայում 4500, Ֆրանսիայում 4։ Միաժամանակ ապրանքների գները Հայաստանում գրեթե չեն զիջում այդ երկրների գներին։ Սա նշանակում է մեկ բան՝ մարդիկ պարզապես դիմակայում են։ Մեր լուծումները. միջազգային խոշոր ընկերությունների ներգրավում հարկային արտոնությունների միջոցով, յուրաքանչյուր 10 հազար աշխատատեղ ստեղծելու դիմաց շահութարկի նվազեցում 10%-ով։ Եվ ամենակարևորը՝ արդարության և կանխատեսելիության վերադարձ տնտեսության մեջ, քանի որ ներդնողը փողը չի բերում այնտեղ, որտեղ անհավասար մրցակցային կամ վարչական միջամտություններ կան։ Մյուս կարևոր ոլորտը դա առողջապահությունն է։ Ինչ ունենք այնտեղ։ Խնդիր համար 1՝ ստվերային շրջանառություն ու ատկատներ։ Սա ոչ միայն բարոյական, այլ նաև որակի վրա ազդող խնդիր է։ Լուծում՝ բարձր աշխատավարձեր, անզիջում վարչական վերահսկողություն և պատիժներ։ Խնդիր համար 2՝ ծառայությունների անհրաժեշտությունը չի վերահսկվում, բժիշկն ու հիվանդանոցը շահառու են, հիվանդը ոչ։ Արդյունքում հիվանդներին հաճախ մատուցվում են ծառայություններ, որոնց կարիքը իրականում չունեն։ Լուծում՝ նախարարության կողմից հաստատված ճշգրիտ գործելակարգեր և այդ գործելակարգերի իրական հսկողություն։ Խնդիր համար 3՝ ֆինանսական անհասանելիություն։ Շատ մարդիկ պարզապես չեն ստանում որակյալ բուժօգնություն ֆինանսների բացակայության պատճառով։ Լուծում՝ ներդնել ամբողջությամբ կանխավճարային բժշկություն, երբ քաղաքացին տվյալ պահին իրեն անհրաժեշտ բուժօգնությունը ստանում է ամբողջովին անվճար։ Դրա փոխարեն ինքը կամ պետությունը վճարած են լինում նախօրոք։ Հաջորդ ոլորտը, որից եւս հակիրճ ուզում եմ խոսել, դա կրթությունն է։ Այսօր մեր հանրակրթական դպրոցների մեծ մասը չի տալիս այն կրթությունը, որը անհրաժեշտ է 21-րդ դարում, իսկ հաճախումների նկատմամբ կարգապահությունը հաճախ բացակայում է։ Մեր լուծումները՝ կոշտ վարչարարություն դպրոցներում, ոչ թե ձևական, դպրոցների ղեկավարների ընտրության համար խիստ չափորոշիչներ, կրթության բովանդակային բարեփոխում, ազգային երանգավորմամբ, ժամանակակից մեթոդներով։ Բարձրագույն կրթության խնդիրները և լուծումները շատ են, և թույլ տվեք չընթերցեմ, քանի որ հայտարարությանս տեքստը հրապարակվելու է մեդիա հարթակներում։ Եվ փոքրիկ անդրադարձ մեր Սփյուռքին։ Մենք 3 միլիոնով չենք կարող ունենալ մեծ պետություն, բայց 10 միլիոն հայերով կարող ենք ունենալ հսկայական ուժ։ Հայաստանի ղեկավարը պետք է լինի ոչ միայն Հայաստանի Հանրապետության ղեկավար, այլ ամբողջ հայ ազգի առաջնորդը։ Սա չի նշանակում ազգի անունից խոսել, սա այլ նշանակում է կենտրոն լինել, հենարան, պետական միավոր, որը միավորում է աշխարհի բոլոր հայերին մեկ ուժային հոսքի մեջ։ Սա հայկական ճանապարհի կարևոր հիմնասյուներից է։ Հայրենակիցներ, այսօր մենք մեկնարկում ենք երկար, դժվար, բայց ազնիվ ճանապարհ։ Սա հայկական ճանապարհն է։ Ճանապարհ, որտեղ մեր պետության շահը միշտ վեր է լինելու կուսակցական, անձնական կամ արտաքին որևէ հաշվարկից։ Ես վստահ եմ, որ միասին մենք կարողանանք կառուցել այն Հայաստանը, որի մասին այսօր երազում են հազարավոր հայեր՝ անվտանգ, ուժեղ, միավորված, արժանապատիվ և ազգային։ Շնորհակալ եմ վստահության համար։ Ճանապարհը սկսված է, և այս ճանապարհի անունը մեկն է՝ հայկական ճանապարհ։